Բուխարեստում ավարտված ծանրամարտի Եվրոպայի միջև 20 և միջև 23 տարեկաների առաջնության մրցումային վերջին օրը աշխարհի կրկնակի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը գերծանր քաշային կարգում երկամարտի 434 կիլոգրամ արդյունքով դարձավ Եվրոպայի միջև 23 տարեկաների չեմպիոն և ռեկորդակիր։ Մարտիրոսյանը նաև մեկական փոքր ոսկե մեդալ նվաճեց պոկում և հրում վարժություններում։ 109 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի ներկայացուցիչ Սամվել Գասպարյանը ոսկե մեդալ նվաճեց երկամարտի 390 կիլոգրամ արդյունքով։ Գասպարյանը փոքում վարժությունում գրավեց փոքր արծաթե, իսկ հրում վարժությունում փոքր ոսկե մեդալ։ Մինչև 20 տարեկաների պայքարում Վարազդատ Լալայանը ոսկե մեդալ նվաճեց գրանցելով ռեկորդ։ Գերծանր քաշային կարգում հայ ծանրորդը երկամարտում ցույց տվեց 424 կիլոգրամ արդյունք։ Հրում և փոքում վարժություններում Լալայանը նվաճեց նաև մեկական ոսկե մեդալ, սահմանելով մինչև 20 տարեկաների առաջնության ռեկորդ։ Այսպիսով մինչև 20 և մինչև 23 տարեկաների պայքարում Հայաստանի թիմը երկամարտում նվաճեց 11 մեդալ և թիմային պայքարում զբաղեցրեց առաջին տեղը իրենից հետ թողնելով Թուրքիայի և Ռուսաստանի հավաքականներին։ Հայաստանի թիմի կազմում ավելի վաղ ոսկե մեդալ էին նվաճել նաև Հակոբ Մկրտչյանը, Լիաննա Գյուրջյանը, Արփինե Դալալյանը և Կարեն Ավաքյանը։ Արծաթե մեդալակիր էին դարձել Արա Աղանյանն ու Տաթև Հակոբյանը, իսկ Դավիթ Հովանիսյանն ու Ռաֆիկ Հարությունյանն արժանացել էին բրոնզե մեդալի։